գործող տան վրա, այդ փորձեց սեղել, բայց շատ շատ վատ վիճակում է գտնվում ճանապարհը, կամուրջը մթերային վիճակում է եղել։ Երբ ավարտվել է։ Նախատեսում ենք, որ դեկտեմբերի 30-ին ավարտենք, բայց Աշխատանքներ են ընթանում շինարարությունը ամեն ինչ կանում, որպեսզի դեկտեմբերի 30-ին ավարտենք։ Կախված եղանակից։ Հիմա որտեղով ենք գնում Ճանապարհ։ Շրջանցիկ ճանապարհներ են։ Այսինքն մնացել այս բետոնը անենք, հա։ Ու բետոն ենք անում, հետո վրայից արդեն ասֆալտ աշխատանք անենք։ Այսինքն սկզբունքորեն նոր կամուրջ է Ամբողջը, ամբողջը Հինը քանդվել է, նորը։ Չէ, ֆիզիկապես չի քանդվել։ Հա։ Բայց ամբողջությամբ ամրացվել է, սալերը լրիվ փոխվել են, երկաթե կոնստրուկցիաները լրիվ փոխվել են։ 90%-ը նոր է։ Ամբողջությամբ։ Երևացողը մրգաշատ գյուղն է։ Այո։ Շատ է։ Բայց հիմա որտեղով է։ Այս պատի ամբողջ է։ Գծի տակ ճանապարհ կա, այս կողքով։ Դե մեկ էլ նորապատող ճանապարհ կա, էլի, գյուղերկության ճանապարհն է։ Հա, ասենք տենց կատաստրոֆիկ վիճակ։ Չէ, չէ։ Դե էս մյուս կողմը Այսինքն քիչ մի կիլոմետր, հա, մի կիլոմետր չկա էլ չկա։ Շատ լավ։ Շատ լավ։ Մեր Արմավիրի մարզում իրականացած ծրագիրն է, այս 2024-25 թվականներին Արմավիրի մարզում իրականացվել է 93 կիլոմետր նորոգման աշխատանքներ շուրջ 12 միլիարդ դրամ արժեքով։ Մենք նախատեսում ենք նաև 2026 թվականին կարևոր ճանապարհահատվածներ նորոգել, Վանանդի ճանապարհը, 10 կիլոմետր, այս հատվածն ենք Բագարունից անցնող հատվածը, Էջմիածնից Աշտարակ գնացող հատվածը, այս հատվածը, որը նաև Մարգարայից դեպի հյուսիս-հարավ անցնող հատվածն է, որը ևս կարևոր ճանապարհ է։ Սա մրցույթը կայացել է, շնորհավորում ենք արդեն։ Էջմիածնի շրջանցով։ Շատ լավ։